Համաձայն եք, որ ադրբեջանցիները գան ապրեն Հայաստանում, ինչի մասին խոսում է այս իշխանությունը։ Հենց մեկը ես մեկին կգյուլեմ։ Ինչով ուզում, տապորը կվերցեմ, սաղին կփրթեմ։ Այտենց բան ոնց կարելի անել, արե դա անթասիբություն է։ Դեմ եմ։ Դա հնարավոր չի Ադրբեջանի հետ բարի դրացիական ինչ-որ բան։ Ոչ, բացարձակապես ոչ։ Ես պատերազմի մասնակից եմ առաջի։ Եվ շատ բացասական եմ վերաբերում, հազիվ մաքրվել էր այս ազգը։ Հազիվ ենք մաքրվել։ Ես կողմ եմ բարի դրացիական, ուղղակի դա պետք է փոխադարձ լինի, թե չէ երկարատև թշնամանքը իհարկե ոչինչի չի բերում, ուզած թե չուզած, ուզած թե չուզած, պետք է հարևանների հետ ինչ որ տեղով հաշտվել։ Իսկ համաձայն կլինեք, որ ադրբեջանցին գար ապրեր Հայաստանում։ Իհարկե ոչ։ Շատ վատ։ Իհարկե ոչ, միանշանակ ոչ։ Ադրբեջանը թուրքը կարա հայի հետ նորմալ հարաբերություն ունենա, երեխեք։ Ուղղակի վերջին շրջանում իշխանությունը Վերջին շրջանում ինչ ուզում են ասեն, ինչ ուզում են անեն։ Ես դեմ եմ եւ վերջ։ Չի կարա լավ լինի, 100%։ Ոնց կարանք մոռանանք 5000 երեխուն։ Եթե դա կարանք մոռանանք, ուրեմն համարեք, որ լավ կլինի։ Վարչապետ, վերջ, ուրիշ ես իրա կողմնակիցն եմ, ուրիշ ոչինչ չեմ կարող։ Մեր երկիրը զարգանում է, զարգացել է եւ շարունակելու է խաղաղությունում տերի Հայաստանում։ Ծախված երկիր է, փող առնված, ծախված երկիր։ Ես սիրիահայ եմ, բայց ինձի համար շատ մեծ հույսով եկանք, հուսահատ մնացինք, երկիրը ծախված, վերջացած։ Քանի մը տարի վերջ արդեն թրքական հարաբերությունները, որ սկա, արդեն լիքն է քաղաքի մեջ, ուր մոտենաս կամ պարսկական, կամ ադրբեջանական, կամ թրքական ապրանքներ։ Ո՞ւր է հայկական արտադրությունները, ո՞ւր է հայը։ Հայը միան վարպետ է, որ կղերականները բանտարկեն ու ափեղ-ցփեղ խոսին ու իրար վիրավորեն։ Ասի հայություն չէ որ մենք շատ հայը մեր երկիրն էր, որ մենք թմբկահարված եկանք, ուղղակի հուսահատ։ Շատ վատ բան է։ Ես դեմ եմ։ Մենք չենք կարողանում նույնիսկ կողմնորոշվել, ինչ ասել, չգիտենք ինչ է կատարվում։ Իսկ կողմ եք, որ ադրբեջանցին գա ապրի Հայաստանում։ Ոչ, իհարկե, իհարկե ոչ։ Բացարձակ դեմ ենք, բացարձակ դեմ ենք, ոչ։ Վատ։ Կարևորը իրանք բարեկամություն անում են, բայց ոչ ժողովուրդը։ Իսկ կողմ եք, որ ադրբեջանցին գա ապրի Հայաստանում, որի մասին խոսում են այս Իհարկե ոչ, իշխանությունները։ իհարկե ոչ։ Միայն իրանց ցանկություններն են ամեն օր, իրանց ցանկությունների մասին են ամեն օր երգում, բայց դա ժողովրդի հետ կապ չունի, որևէ կապ չունի։ Կողմ չեմ, քանի որ Ադրբեջանի հույս չի կարելի դնել Ադրբեջանի վրա։ Մենք մեր պատմությունից հենց ելնելով, նա Թուրքիայի, ոնց որ ասած, երեխան է, ասենց ասեմ։ Եվ թուրքը երբեք չի փոխվում։ Ես շատ լավ գիտեմ այդ ամեն ինչը։ Անցած դարերից սկսած թուրքը երբեք չի փոխվի, բացի դա պետք է հաշվի առնել այն ամենը, որով անցանք մենք այս 18-ից այս կողմ։ Չնայած նրանից առաջ էլ մի բան չէր, բայց հաշվի պետք է առնել այդ ամեն ինչը ու երբ Ադրբեջանի նախագահը հոխորտում է ամեն անգամ, հոխորտալով, անգամ կարելի է ասել այդ խաղաղություն, որ ասում են, դա հարաբերական է, դա պարտադրված, այսպես ասեմ, պարտադրված խաղաղություն է նշանակում, մեզ չի սազում նման ձևի խաղաղությունը։ Մենք միշտ եղել ենք հաղթող, արժանապատիվ։